Մասնավորապես Ռոբերտ Քոչարյանը ինձ ուղիղ ասել է, երբ որ Կարեն Դեմիրճյանն ու Վազգեն Սարգսյանը կային, ես վստահաբար գնում էի խնդրի այս լուծմանը, որտեղ ունեի իրենց աջակցությունը։ Բայց երբ որ հիմա իրենք չկան, այդ խմբակցության ղեկավարը դու ես, դու ես իրենց վարչապետի թեկնածուն, եթե դու համաձայն ես, ես կգնամ այդ խնդրի լուծմանը, եթե դու համաձայն չես, ապա ես նման լուծման տակ չեմ մտնի։ Այս իմ ու իր ուղիղ խոսակցությունն է հենց իր կաբինետում։ Ես իրեն այդ ժամանակ պատասխանեցի, որ դա այդպես չի, Վազգենն ու Դեմիրճյանը համաձայն չեն եղել խնդրի այդ լուծմանը։ Ինքը ասեց ինչպես, եւ ես իրեն ցույց տվեցի Վազգենի մի գրառում, որտեղ Վազգենն ասում է, որ ես ու պապին դեմ ենք։ Վազգենը պապի ասում էր Դեմիրճյանին։ Ասում է, որտեղ իր ձեռագրով է գրել, ձեռագրով է գրել, Մասիս, ծովի ճանապարհ սուտ է, նման բան չկա, մեզ խաբում են, դա մեր ծրագիրը չի, դա իրենց ծրագիրն է, ես ու պապին դեմ ենք։ Եվ իրեն ասացի, որ այ այս գրառումը, որ Վազգենը գրել է, այս գրառումից եւս 4 օրինակ տարբեր մարդկանց մոտ քսերոկոպիա եմ արել եւ տվել եմ։ Եվ իսկապես 4 մարդ կա եւս, որոնց մոտ այդ գրառումը կա։